Պատրաստում ենք նապոլյան շերտավոր խմորի պատրաստում պատրաստելու ընթացքը ես նկարել եմ եւ տեղադրել եմ իմ ալիքում կարող եք ճանոթանալ շերտավոր խմորը բացում ենք բայց ոչ շատ հաստ ոչ շատ բարակ եւ ընդամենը մենք մեր նապոլյանը պատրաստելու ենք մեկ շերտով ասեմ որ մեկ շերտով շատ լավ է ստացում եթե խմորը լավնա շատ առաջներով եթե ես պատրաստում եմ երկու շերտի անում ու իրար վրա դնում եմ այդպես համոទելու ցածվար, հա, համ շատ ժամանակատար է, բայց եթե խմորը լավնա, ընդամենը մեկ շերտը լրիվ նորմալ է պատրաստելու համար։ Ջերոցը նախ պես տակացնում ենք, ես դնում եմ իր қо 30 աստիճան եւ հնարավոր է շորցնում ենք շատ բարակ տապակներ։ Տեսեք, Ինչ բartz հաստացվե, ըստեղ հատածած կաթով, կարաքով կգրեմ եսクセբ, ես բարակ դանակի օգնությամբ էլպես կսում եմ եւ փշունքը արդեն ըստունքի մեջ թաթախում։ թա, Փշունքը ավելացրած կտորներից եմ անում կամ մի քանիսը ես մարացնում եմ, եթե միջուկը մնումա չի փշրվում, դա եմ դնում ջրոցը, որպեսի հետո էլի փշրեմ։ Այս նույն շարտավոր խմորից պատրաստել եի փախլավա, խաչապուրի։ Ցանկացած բան ես այս այդ խմորով եմ պատրաստում։ Կի մալիկում դեղատրած կա կարող եք նայել։ Գրեմը հտածած կաթով, կարագով գրեմը շատերը ուղագի զավառնո ու են անում կամ, չգիտեմ, առանց հտածած կաթի անում, բայց եսպես շատ ավելի համեղ է ստացվում։ Верчես կաննա Շատ երկար բարակ չխոսեմ, նաև ցույց տալու առանձնապես այլ բան չկա եւ վերջում մորա